անցորդների նա այացքով է ուղեկցում, երազում է ապրել տանը, ունենալ տաքուկ անկյուն, անկյունում կերակրամանը և անհոգ կյանք առջևում, օրերից մի օր շան բախտ է զբանում է ու բերում, վաղեմի իր երազանքը հրաշքով է կատարվում, տես արդը ապրում է տանը, նա ունի տաքուկ անկյուն, անկյունում կերակրաման է, երազանքը իր անհում, շնիկի կերակրամանը հենց ընպես չի լիք լծվում, հատուցում է անպայմանը, տիրոչ կանքն է կատարում, տիրուհուկ ես հայացքից ծանկություն է կրահում, ու բոլոր հրամանները անթերի է կատարում, բայց հաճախները գիշերը տես ինքներն այցելում, ու բերում է այն օրերը, երբ անտերեր ու անտուն, երբ ազատ էր գլխի տերներ այս կապույտ երկնքի տակ, չափ չփում էր փողոցները հենց ենպես աննպատակ, ու այդ ժամ նա երազում ոչ թե աչում է այլ որնում, կորսված ազատություն է գիշերում է գիտակցում, արդյոք որն է կարևորը ազատ կյանքը թե որ կորը, արդյոք որն է կարևորը ազատ կյանքը թե կուշտ փորը, արդյոք որն է կարևորը, արդյոք որն է